Անունս Արման Հարությունյան է, 16 տարեկան եմ, 7 տարի երաժշտությամբ եմ զբաղվում։ Ոգեշնչվել եմ Միսակ Մեծ Արենցի Մթնշաղի անուրջներից, ու դրա ազդեցության տակ այդ գործն եմ գրել։ Սա գործը գրել եմ մի օրվա մեջ, բայց ցելի մի տարի վրեն աշխատել։ Այն գործը, որ ես ներկայացրել եմ, ինքը ոչ ջազ ոճի մեջ է, ոչ էլ դասական ոճի է։ Ճիշտն ասած, ես ինքս չգիտեմ, ինչ ոճի մեջ եմ գրել։ Թումոյի այգում նստած էի, Միսակ Մեծ Արենցի Մթնշաղի անուրջներին էի կարդում ու տես մտքիս եկավ երաժշտությունը, շուտ գնացի տուն, որ նղակեմ, քան որ հիշեմ։ Միակ գործն է, որից դուր եկել, գրած գործից։